Հանուն հոր և որդվոր և հոգվույն սրպո ամեն։ Միասին ընթերցենք Պետրոսի ու գրծը։ Առաջին Պետրոս 5-րդ գլուխ։ Որպես Քրիստոսի չարչարանքներին վկա, նույնպես հայտնվելու փառքին մասնակից։ Ինքս էլ երեց լինելով, աղաչում եմ ձեր մեջ գտնվող երեցներին։ Արածեցրեք ձեր մեջ գտնվող Աստծո հոտը, վերակացու լինելով ոչ թե ակամա, այլ կամավոր, ոչ թե անարգ շահախնդրությամբ, այլ հոժարությամբ, ոչ թե Աստծո ժառանգության վրա տերություն անելով, այլ հոտին օրինակ ծառայելով, որ հովապետի երևալու պահին փառքի անթարան պսակն ընդունեք։ Այնպես էլ դուք երիտասարդներ հնազանդ եղեք երեցին։ Այո, բոլորդ միմյանց հնազանդ եղեք և խոնարություն հակեք, որովհետև Աստված հակառակվում է ամբարտավաններին, իսկ խոնարներին շնոր է տալիս։ Ուրեմն խոնարվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեզ ժամանակին բարձրացնի։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը Սատանան մռնչող արյուցի պես պատտվում է, փնտրում է, թե ում կուլտա։ Հաստատուն հավատով նրան դեմ կանգնեք, իմանալով, որ ձեր եղբայրներն աշխարհում նույն չարչարանքներն են կրում, և բոլոր շնորների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կոչեց, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի, հիմնավորի նրան փառք և իշխանություն հավիտյանս հավիտենից ամեն։ Կարծես թե այս առաքյալը մի նպատակ ունի, և այս նպատակը Աստծուն փառք տալն է։ Ամենագերագույն նպատակը Աստծոն փառք տալն է։ Եվ ինքը քայլեր է նկարագրում, որ մենք այսօր կանցնենք, որ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր են հետևել։ Այսօր եկեղեցին տոնում է, այսօրվա տոնը կոչում է կիրակին կարմիր կիրակի։ Սա նահատակության տոնն է։ Անցյալ կիրակին մենք հիշում ենք, կոչվում էր կանաչ կիրակի։ Եվ որ եկեղեցին սփռվում էր աշխարհով մեկ, տարածվում, բայց դրա հետ միաժամանակ հայտնվում էին նաև շատ մեծ թվով նահատակներ, եկեղեցին հալածվում էր։ Եվ բնականից մեզնից ամեն մեկը հարց է տալիս, այսօր ինչի ինձ չեն հալածում, ինձ ու քեզ չեն հալածում, ուրեմն մենք ինչ-որ սխալներ ենք անում, որ առաքյալը, Պետրոս առաքյալը այստեղ նշում է։ Այդ սխալներից հիմնականը նա է, որ մենք Հիսուսի հետքերով չենք գնում։ Մարդիկ կյանքները դրել են, որ պատվիրանը չխախտեն։ Այսօր առանց կյանք դնելու մենք հենց հաճույքի համար, սովորության ուժով, մեր հասարակության մեջ ընդունված ուժով մենք հանգիստ կարող ենք սուտասել, խաբել, շատ վատ բան է։ Այսօր պետությունը նայեք ինչ է ասում, ասում, որ կաշարտա բռնելու եմ, ում որ տա նրան էլ եմ բռնելու, մարդիկ էլի տալիս են։ Մեր ուղեղը կարծես թե հակառակ պատվիրանի աշխատի։ Այսօր Պետրոս առաքյալը ասում է, սա մի զորություն է, որը կոչվում է Սատանա, օրենքին հակառակ չի կարելի գնալ։ Աստված պատվիրանը տվել է, որպեսզի այդ պատվիրանը պահելով մենք Աստծուն փառաբանենք։ Ես նրանց եմ սիրում, ովքեր իմ պատվիրանները պահում են, ասում է Հիսուսը։ Մարդիկ այսօր տարբեր տեսություններ են ստեղծում, գաղափարախոսություններ ունեն, որպեսզի օրենքները խախտեն։ Սա մեծ պղծություն է։ Տերը թող մեզ հեռու պահի ամեն տեսակ պղծությունից։ Ուզում եմ ես պատգամի մեջ մի քանի բան շեշտեմ, ասում է, ես որ ասում եմ երեցներ, ես եմ երեցը, Պետրոսը մենակ երեց չէր, գլուխն էր եկեղեցու, հիշում եք, Հիսուսն էր իրան նշանակը, չէ, ինչ է ասում, հլը լսի, արածեցրեք ձեր մեջ գտնվող Աստծո հոտը, վերակացու լինելով,
ոչ թե ակամա, այլ կամավոր, ոչ թե անարգ շահախնդրությամբ, այլ հոժարությամբ, ոչ թե Աստծո ժառանգության վրա տեր լինելով, այլ հոտին օրինակ լինելով։ Օրինակ մենք խոսում ենք ավետարանը, բայց մեր ընտանիքի անդամները, երբ որ մեզ նայում են, տեսնում են այդ ավետարանը, տեսնում են, որ մենք հավատում ենք Աստծոն, որ տիեզերքն աստեղծե, ու բնավ սուտ չկա նրա բերանում, ու մեր բերանում էլ չկա, որ բնավ պղծություն չկա, ու մենք էլ այդ պղծությունը չենք անում։ Ինչ են մտածում մեր բարեկամները, մեր ազգականները, մեր հարազատները, մեր հարևանները մեր մասին, սա խորհելու տեղիք է տալիս։ Պետրոսն ասում է, հանգարց չլինի դուք, ղեկավարը զգաք ձեզ։ Եվ ուզում եմ այդ ամփոփեմ այս կարճ բանը Պետրոսի սրանով, որ ասում է, չեք հասկանում ինչը, հեսա Հովհաբետն ա գալու, Հիսուսն ա գալու, ու բոլորիս արածները բացահայտնելու է։ Հլը այստեղ ուզում եմ մի հատ ուշադիր կարդանք մի քանի տող։ Դուք երիտասարդներ, հնազանդ եղեք երեցին, ինչ ա հասկանում սրա տակ։ Դա հետաքրքիր բացատրություն ա տալիս։ Այո, հաստատում, բոլորդ միմյանց հնազանդ եղեք։ Այսինքն հնազանդությունը և խոնարությունը զուգահեռ ընթացող բաներ են, առանց որի քրիստոնեություն գոյություն չունի։ Ես հենց հիմա մի րոպե լուր կմնամ, ամեն մեկդ մտածեք, որ դուք ձեր մասին մարդիկ մտածում են, որ խոնար եք։ Եթե չեն մտածում, մենք խորհելու տեղիք ունենք, մենք պիտի որոշում կայացնենք, մենք պիտի փոխենք մեր ընթացքը, մեր գնալիք տեղերը։ Ասում է, այդ երեցներին հնազանդ լինելը նույնն է, թե իրար հնազանդ լինեք, խոնարություն հագեք։ Ինչի համար է այս բաները։ Ասում է, Աստված հոգևոր օրենք ա բերում, Աստված ամբարտավաններին հակառակը, բայց խոնարներին շնորք ա տալիս։ Օրինակ ես ասենք թե այսքան շնորք ունեմ, ասում է, Համլետ, եթե դու խոնարվես, քեզ շնորի վրա շնոր եմ տալու, ավելի եմ տալու, և ամեն հավատացյալ իր կյանքի մեջ պետք է քննի, արդյոք ինքը խոնար մեկն ա Աստծո, մեր արարիչ ու փրկիչ Աստծո առջև։ Սա շատ կարևոր մի բան է։ Եզրակացությունը ինչ ա։ Եզրակացությունը շատ հստակ ա։ Ասում ա, դուք պարտավոր եք Աստծո հզոր ձեռքի տակ խոնարվեք։ Այ քեզ բան։ Ուրեմն եթե ես հիվանդ եմ, Աստծո հզոր ձեռքն ա, ես պիտի խոնարվեմ։ Ինչի համար է այս խոնարությունը։ Որովհետև ժամանակ պիտի գա, մի տարի, մի ամիս, մի րոպե, մի վարկյան, մի քանի տարի, չգիտենք, մեռնելուց հետո, մենք չգիտենք, Աստված խոնարներին պիտի բարձրացնի։ Եվ որ կարդում ենք Հոբի գիրքը, նրա բարեկամների ճառերը, մենք տեսնում ենք աշխարի ամենաախմախ մարդը Հոբն ա, հարուստ, մեծազոր, 10 երեխա ունի, 7 տղա, 3 աղջիկ, աշխարի այն օրը հաշվեցին, քանի միլիոն դոլարի ունեցածք ուներ։ Մի քանի ժոպեում, մի օրում երեխեքը մեռնում են, ունեցվածքը կորում։ Ջանը վերքերով պատած, այն աստիճանի ա վերքերով, այդ հարուստ աշխարհի ամենահարուստ մարդն ա եղել, այն աստիճանի ա վերքերով պատած, որ չի կարող շոր հագնի, մոխիրների վրա է նստում։ Ես Հնդկաստանում տեսել եմ մարդիկ, որ մոխիրների վրա նստում են։ Այս Մայր Թերեզան ինչ էր անում, դրանց վերցնում էր, տանում էր, դե այդ վերքերը մշակում, տանում էր այդ մի տեղ, խոնար մի տեղ, որտեղից նրանց երկինք էր ուղարկում։
Երկրորդ հարցը, որ քրիստոնյաները այսօր չեն կարմանեն, սա հոգսերի հարցն է։ Մենք բոլորս հոգսեր ունենք։ Մի մասը մի քանի հոգսերը գիտեք, բայց ամբողջ հոգսերը չգիտեք։ Ամեն մարդ տարօրինակ հարցեր ունի, բարդություններ ունի, դժվարություններ ունի, որոնք մենք հոգսեր ենք անվանում։ Այս հոգսերը մեզ ճզմելու համար են։ Ասում եմ, որ դուք մի պարտականություն ունեք, դուք ձեր հոգսերը Աստծո թողեք, չեք կարող։ Մեր քույրերից մեկը շատ հետաքրքիր քույր էր, ասում էր, ծունկ եմ գալի, լաց եմ ըլնում, ամբողջ հոգսերս դնում եմ Աստծո ոտքերի առջև, հետո շալակում դնում եմ, չի կարում դնի թողի։ Հոգսը տանել է ինչը, սա շատ լուրջ բան է, դու հոգս ունես, բարդություն ունես, դժվարություն ունես, անլուծելի մարդկորեն, անպարագրելի, անընդգրկելի բարդություն ունես, դիր Աստծո առաջ, մի վերցրու տար, թող ինքը հոգա։ Եթե չեք բանանում վստահ, մի հատ եք արդամ, նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Ուրեմն տես Աստված իր հոգատարության համար ինչ է ասում։ Ասում է, մաման իր կաթով սնվող երեխուն կարա մոռանա։ Դժվար բան է։ Մամաները գժի նման իրանց երեխեքին սիրում են։ Կապ չունի, առողջ են, հիվանդ են։ Ասում է, նույնիսկ եթե մաման մոռանա, ես ձեզ չեմ մոռանա։ Ես ձեզ չեմ թողնի, տեսեք, ինչ սեր է, այդ սիրող Աստվածը, որ ես տիեզերքը ստեղծել է, միլիարդավոր աստղերից գոյացած գալակտիկաները, միլիարդավոր գալակտիկաները, ես ամբողջ տիեզերքը ստեղծել է, Աստված ասում է, ես քեզ հարգում եմ, ես քեզ հարգելուց բացի սիրում եմ, ես քեզ այնքան եմ սիրում, որ մեռնում եմ քո համար, մեռել եմ և հարություն եմ առել, որպեսզի դու մեղքերի թողություն ու քաղություն ունենաս։ Հիմա տես իմ ու քո արածը ինչքան ծիծաղելի է, հայերեն ասած ինչ մազալու մարդ ենք մենք, մեր փոքր հոգսը չենք կարա իրան տանք, ինքն ասում, իր խոսքում ասում է, բերեք ինձ տվեք ու մենք հակառակվում ենք, ես ենք մենք, ուրեմն մենք սրանք պետք է խոստովանենք։ Մենք չպետք է թողենք գնանք, անցնենք մի կողմ, մեզ չհասկանալու դնենք, ով Տեր Աստված, այսքան ինձ սիրում ես, այսքան ինձ մեծարում ես, այսքան ինձ հարգում ես, ես ինչ եմ անում, օգնի, որպեսզի հոգսերս քեզ տանեմ։ Մերոնցից մեկը մեր եղբայրներից, ասում եմ, այդ բաները, որ ինձ պատմում ես, Աստծուն պատմել ես, գիտես ինչ է ասում, ասում է, ինքը գիտի։ Այդ մարդ հասկացան գիտի, ինքը ինչ չգիտի, աշխարհում չկա մի բան, որ չիմանա, բայց խոստովանություն ուրիշ բան է, որ դու դրանք դնես Աստծո առաջ, ասես Տեր Աստված, ես ես, ես իմ հոգսերը, ես իմ պխտությունները, ես իմ մեղքերը, ես իմ պխտոր գործընթացները, ողորմի, օգնի ու բժշկի, ամեն։ Մի քիչ էլ առաջ գնանք։ Առաքելը ասում է, արթուն մնացեք, հսկեցեք։ Ասեք, չի գրած, որ գիշերները մի քնեք։ Ասեք, գրած է, որ միշտ զգաս եղեք, այսինքն միշտ հիշեք, որ սատանակը։ Այդ ո՞նց է, որ ես մեծ բաների մեջ Աստծուն եմ աղոթում, մեծ-մեծ բաներ եմ խնդրում ու տենում եմ ինքը անում, այ մարդը, հենց անում է զարմանում ենք, չէ՞, բայց զարմանքից հետո պիտի ծունկի գանք Աստծուն աղոթենք։ Այդ ո՞նց է, որ մեծ-մեծ բաները անում է, փոքր բաները չի անի, ըս մեր հնարած Աստվածն է։ Մենք մեր հոգսերը պիտի սովորենք Աստծուն դնենք։ Ինչ ուժ է, որ ինձ ասում է, այ մարդ ամոթը, հա, այդ մաներ բաներն էլ ես Աստծուն տանում, ես ինչ ուժ է։ Պետրոս Սարաքյանն ասում է, այդ ուժը հայտնի է, չեք լսես, սատանայի զորությունն է։ Սատանան չի ուզում, որ դուք
այդ հարցերի լուծումը ստանաք, որպեսզի կարողանաք հաղթական մի կյանք ապրեք։ Այս Պետրոսը ով էր։ Բռնեցին, որ խաչեն Ռոմի մեջ։ Այս մարդը ասում է, ինչ կլինի, ամաչում եմ էլի, Հիսուսի նման մի խաչեք, գլուխս ներքև խաչեք, թող տարբեր լինեմ, ամոթ է, ես իմ տիրոջ նման լինեմ։ Ինչ էր արել։ Ասել էր, ես չեմ գողանում, դուք մի գողացեք, ես սուտ չեմ ասում, դուք էլ սուտ մի ասեք։ Աստծո դատաստանը հայտնվելու է ու վրեժալուծելու բոլոր այն մարդկանցից, ովքեր Աստծո օրենքները, պատվիրանները, Աստծո կանոնները արհամարեցին ու չսիրեցին։ Լավ, այդ մարդուն բռնում սպանում են, հա՞։ Բա հիմա հլը հակառակը նայեք, ի՞նչ էին արել Բարթեմեոսն ու Թադեոսը, հենց մեր Հայաստանի մեջ։ Ես եկեղեցում, որ իրանկարը կա, որ բոլոր եկեղեցիները արտագրել են Հովնաթան Հովնաթանյանի նկարնա, չեմ նայել եք, թե չէ, երևի նայել եք, բայց ես միշտ նայելուց ոտքերին եմ ուշադրություն դարձնում, ոտքերը շատ շեշտադրված են, դրանք սուրբ ոտքեր են, որ եկան մեր պիղծ երկիրը, աննորմալ երկիրը, մաքրեցին, սրբեցին ավետարանի չքնաղ լույսով։ Եվ ես ինչի համար ես մարդկանց սպանեցին, ինչ էր եղել, սրանք ասում էին, որ լույս կա։ Եվ երբ որ հենց իրանք են լույսն էին, իրանք հայտնվում էին մի տեղ, մարդկանց սրտի խավարը դուրս էր գալ։ Ես վերջերս մի հատ օրինակ եմ գրել, ուրեմն Մոսկվա, որ գնում էինք, ավետարան էինք քարոզում, թե չգիտեինք ով են այդ մարդկանց, ոչ մեկին չէինք ճանաչում, մոտ 40 հոգի մարդ կային, երբեմն 50 էին ելնում, ու տես տենում էինք, որ դες պաշտոնավոր մարդիկ էլ կան, ով են, ինչու չգիտեինք։ Եվ մի օր ավետարանից կարդացինք այն տեղը, տվեք ու պիտի տրվի ձեզ, ձեզ լիքը առատ չափով պիտի տրվի։ Ես դու մի ասա, թե մի հատ մարդ կա սարկավագա, չէ, չծեց, հա, դպիր, ես դպիրը գնում, ասում է, իսկ տղին, իսկ ինչ ասում, գնում, հա, ես այդ բաներին տեսել եմ, էլի սենց փողը սենց դնում էին, 1000 ռուբլին, որ լրանում էր, այն վաղ հիշում եք ինչ փողեր, էլի 80-ական, ասես շորերով, բանով, թելերով գունավոր փաթաթում էին, մտնում էին եկեղեցի, մեկին նվեր էին տալի, որ այդ մարդն իրան չճանաչի, դա ուղղակի օգտագործի։ Եթե գնում է եկեղեցի են մյուս օրը, մի հատ մարդ է գալի, նայեմ, նայեմ, մոտենում ես դպիրին, այդ փողը տալի 1000 ռուբլի, մեծ փողը, ես ինձ հիշում եք, թե չէ, վերջը, ես ինձ վերցնում, ասում է, այ մարդ, երեք հետ տղեն ասում էր, տվեք ու պդի տարվի, ընգնում եկեղեցում, էյս դրանց եկեղեցները տեսել եք, էլ շատ մեծ են, ընգնում մանագարը տենում է մի հատ տատի դժվար շարժվող բան, ձեր կինը առնում, ճանաչում է ով է, էլի այդ կինը իրան չի ճանաչում, բայց ինքը, ասում է, տատի ջան, էսի Աստծո կողմից քեզ նվեր է, էս 1000 բանը, էս փողը վերցրե, էս տատին վերցնում է, էս դպիրը հանգստանում է, ասում է, տվեցի, վերջը, մի քիչ հետո մեկը գալիս ասես, բանա գալի, բանա գալի, մոտենում սրան, այդ նույն ծրանից տալիս է, ես որ ձեռը տալի, տենում է, դրա մեջ ավելի շատ փող կա։ Հիմա եթե դի վերցնի, դուսա գալի վատ բան, ինչն է այդ վատը, ինչն է վատը գիտես, դուսա գալի, որ ճիշտ է, որ տվեք ու ձեզ պտի տրվի, բայց եթե դի ճիշտ է, ուրեմն ընդ որ ասումա մի գողացեք, էն էլ է ճիշտ, ընդ որ ասումա քո անձը ուրացի, դա էլ է ճիշտ, ընդ որ ասումա խոնարհվեք և Աստված ձեզ պտի բարձրացնի, ոչ թե մարդիկ, էն նրանք էլ են ճիշտ, ի՞նչ անի, հա, գիտեք, մանա գալի է եկեղեցու մեջ, մի հատ էլ է տատի գտնում, այդ կապոցը տալիս է տատուն, որ ջանն ազատի ավետարանից,
ասում է, էսի շլավ է, հա, վրծա էլի, վրծա, ընտեղ էլ ասմեր տվեք ու տվեզի տարվի, մի քիչ ճիշտ էր էլի, բայց ես ազատվեցի, մի քիչ հետո մի հատ մարդ է գալի, մանա գալի, սրան գտնում, ասում է, էս վերցրա էլի, կոգտագործես, թողում գնում, այս ձիրը տալի, տենում է, ինչ հազարը, դե շատ է փողը, էս ամեն փող չէին բերում, էլի, էսի վատանում է, շուտ այդ փողը տալիս է մեկին, թողում գնում է, ինձ ասում է, դե դու ասա, ինչ էր, ասի դու այնքան լավ պատմիր, թե դա ինչ էր, դու ավետարանից ուզել ես պրծում ես, հայրեն ասաց, համը հանել ես, մի անգամ տավիր տավին, մի անգամ տավիր տավին, դե ատես չի, Աստված խո տենց փորձառու բան չի, կենթանի չի, որ տենց բաներ անի, զգուշ մնա, ասի, ինքս ինձ ձեռքը չքաշի վրիցդ, ասի, ես քո պատմելուց տենում եմ, որ Աստված քո հետ գործ ունի անելու, դու մի նենց արա, որ այդ գործը դադարեցնի, մենք սատանայի գործերը երբեմն չենք կարող հասկանալ, ինչի համար, որովհետև չենք ուզում ընդունենք, որ դա սատանայի գործն է. Ես ձեզ հավատացնում եմ, սիրելի քույրեր և եղբայրներ, ձեր գործած մեղքերի 90%-ը կարայիք չգործեիք, ոչ մի բան չէր փոխվի ձեր կյանքում, բայց մենք չարից խաբնվեցինք. Օրինակ, ես նայում եմ շատ հաճախ Ադամին ու Եվային, այդտեղ ինչը տեր պակաս, ուրեմն այդ տեղը, որ ապրում էր, փառահեղ մի տեղ էր. Եվ այդ տեղի ամենափառքը ի՞նչն էր, Աստծո սուրբ ներկայությունը. Երբ որ պետք էր, գնում էր Աստծո հետ խոսում էր. Մեր եկեղեցին մի հետաքրքիր բան ունի, քահանաներին ո՞նց ենք բարևում, հիշում եք, օրհնեցեք Տեր, չէ, ինքը ինչ ասեմ, Աստված օրհնում, էսի եկեղեցական ավանդույթով ճիշտ դրախտում եղած մի գոնա, Ադամն ու Եվան նստած են եղե, հրիշտակն եկելը, Ադամին ասելը, օրհնեցեք Տեր, իմացելը Ադամն է Աստված, Ադամն ասելը, Աստված օրհնի, ցուցադրի Աստված օրհնի, իդքան իրար նման են եղել դրսից, ու այս մարդը, որ այսքան տաղանդավոր ու հանճարեղ եղել, այս մարդը չի հասկացել սատանայի խորամանկ գործերը, հասկանալուց հետո էլ ինչ անում, Աստծո նա մեղադրում, ասում է, ես ինչ անեմ, դու ինձ կին տվեցիր, ես կինը կերավ, ինձ էր տվեց, ես էլ կերա, յանի մեղավորության բուն պատճառը Աստված էր, որ իրեն կին էր տվել. Ուրեմն ի՞նչ է պահանջում Աստծո խոսքը այս կարմիր կիրակիի մեջ մեզանից. Կարդամ, որ չասեք ես եմ հնարում, հաստատուն հավատով նրան դեմ կանգնեք, ուրեմը, եթե իմ հավատքը ստիցա, դեմ չեմ կանգնելու, եթե իմ հավատքը օբյեկտիվ իրականությունը, ռեալությունը, իրականը և աստվածային ծագում ունի, ես սատանային պտի դեմ կանգնեմ, սա ավետարանն է, մի հատ դեպ պատմեմ, հետո ես դեպքին անդրադառնանք. Օրինակ, ես հավատում եմ, որ Աստված իմ մեջ է, ուրեմն ես աղոթում եմ, ինքը լսում է, չէ, երկրորդ, ես հավատում եմ, որ պատարակին, որ ես հաղորդություն եմ ստանում, ընդեղ Աստված կա, հիշում եք, եկեղեցի երգում ենք, չէ, Աստված մեր և Տեր մեր, երևեցավ մեզ, չեք հիշում, այսինքն ընդեղ Աստված, ինչ իմանամ դու այդ բանին հավատում ես թե չէ, ես ձև ունեմ, ձեզ սովորացնեմ, շատ հասարակ, օրինակ դու խնդիր ունես, աղոտ քեզ անեմ, չի լուծվում, չէ, վախի չեք երկու-երեք հոգով հավաքվում աղոտք անելու, ուրեմն այդ քո հավատքը ստիցա, տեսական է, ունոք ասում է, որտեղ երկու-երեք հոգի իմաննով հավաքվեք, ընդեղ եմ, չէ, վախի չենք հավաքվում երկու-երեք հոգով աղոտք անենք, օրինակ հիմա ստեղ մենք հիմա կամ Տեր ողորմյապ տյանենք, կամ վերջին աղոտքը, եթե դուք չեք հավատում, որ Աստված ստեղը, իզուրել կալիս ենք հավակվելու իրար գրխի,
Որտեղ սրբերի ժողովը, որ հավաքվել է Աստծուն փառաբանելու, Աստված այնտեղ ներկա է, ճիշտ է? Բախի չես քո դժվարությունը Աստծո ընտանը։ Սրանք փոքրիկ ապացույցներ են, որ մեր հավատքը կիսատ է։ Եվ սատանայի գործերը տեսնելուց հակառակ չկանգնելով, մենք դա շատ տուժում ենք։ Բայց առաքյալը, Պետրոս առաքյալը մի հատ ուրիշ բան էլ ասում։ Միշտ հիշեք, որ ձեր եղբայրները աշխարի տարբեր տեղերում նույն նեղությունը ունեն, նույն բանը չի, բայց նեղությունը նույնն է, սատանան իրանց վրա էլ է հարձակվում ու նեղացնում։ Եվ նույն չարչարանքներն են գրում։ Մենք ուզում ենք Պետրոսի հետ այսօր ավարտենք այս խոսակցությունը։ Հարցը հետևյալն է. Ինչի ես ու դու այսօր նեղություններ չունենք։ Ես ձեզ ասեմ, որ 20-րդ դարում ավելի շատ Քրիստոսի անունով նահատակներ են եղել, քան 1-ից 15-րդ դարում։ Ես հեռու չեմ ուզում գնամ, հենց վերցրեք հայրը, չուզին, հավատափոխվեն, սպանին։ Հենց վերցրեք այդ աֆրիկյան այդ ընդհարումը, մոտ 1.5-2 միլիոն մարդ մահացավ։ Այսօր, այս մի քանի ամիսը, որ տարին հլը չի անցել, քանի հոգի ղպտի եկեղեցուց և եթովպական եկեղեցուց, ուղղակի վիզները մորթեցին, մենակ նրա համար, որ քրիստոնյա են։ Ինչի մեզ չեն մորթում, որտեղ սատանային հակառակ չեն գնում։ Դու հավատա, ով ուզում է սեղի, քո կյանքը ժամանակավոր է, մի օր բոլորս պետք է կանգնենք Աստծո առաջ հաշիվ տալու, երանի նրան, ովքեր մաքուր սրտով, անկեղծ սրտով, Աստծուն փառաբանելով կկանգնեն այդ հաշվի մեջ։ Տեսեք, ավարտը ինչ է խոսքի։ Բոլոր շնորների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կանչեց, Աստված անվանում է բոլոր շնորների Աստվածը։ Ինչ ունես դու, որ մի քիչ լավ է, օրինակ աղոթքի պարգև ունես, Աստծուն ծառայելու Հիսուս Քրիստոսի տված շնորհ։ Այսօր ուրիշների ընտանիքը խառն է, քո ընտանիքը մի քիչ հաստատուն է, ինչի՞ց է, Աստծո տված շնորհ, փառք ասում, հա՞։ Աստված կոչվում է բոլոր շնորհների Աստվածը։ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին է կանչել։ Ինչ դիլնի, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դրցնի, հաստատի, զորացնի և հիմնի։ Ուրեմն Աստված իմ ու քո հանդեպ մեծ ծրագիր ունի։ Այս ծրագիրը 4 բաղկացուցիչ ունի, ուզում եմ կարդամ։ Ձեզ ուզում է կատարյալ դարձնի, ձեզ ուզում է հաստատում դարձնի, ձեզ ուզում է զորացնի և հիմնի։ Հիմքը շատ կարևոր բան է, մեր հիմքը առաքելական հիմքը, մեր հիմքը մարդիկ չեն հնարել, հետո էլ այդ հնարածի վրա բաներ չեն ավելացրել, Աստվածային ծագում ունի, եթե Հիսուս Քրիստոսն է։ Աստված ուզում է մեզ այդ հիմքի վրա զորացնի, օրինակ, ես հիվանդ եմ, հիշում եք, 2 տարի հիվանդ պարկեցի, շատ ծանր անբուժելի հիվանդություն ունեմ, այս չգիտեմ, խի Աստված երևի կյանք տվեց, երևի հարմար կթավ, չգիտեմ, ես իրան ասեցի, ինքը իմ հետը, ձեզ էլ եմ իմ ասում, հիմա էլ իմ հետ, հիվանդ ժամանակ, եթե թողներ մեռնեի, էլի իմ հետա, գալու էիք, ինչ անեիք, գերեզմանին կամ դիակի վրա, փառք ես Տեր Աստված, որ ես տղեն մեռավ, դի փառաբանեիք Աստծուն, ճիշտ է։ Սա է Քրիստոսը, սա է հիմնավոր հավատքը, և ես հավատքը մեզ պտի զորացնի, օրինակ ես տկար եմ, թույլ եմ, ես քանի օրը մեջքը շատ էր ցավում, երևի այդ ընկնելուց մի քանի բան դզվել էին, մի քանի բան է ծառվել էին, այդպես ասի Տեր Աստված, ես զորություն չունեմ, բիձա մարդ եմ, դու իմ զորությունն ես,
Ինչ ասեմ, ուրիշ աղոտ գիտեք, ասեմ, ասեք անեմ։ Ուրեմն սա շատ կարևոր բան է։ Բայց Աստված ինչ է, թե հաստատում է, թե այդ հաստատելու ժամանակ մեզ ուզում է կատարյալ դարձնի։ Ես ձեզ շատ եմ խնդրում, Աստծուն հարցրեք, այդ ոնց էր Պողոսի նման առաքյալը ծեծ ու դմփոց ուտում, ծեծ ուտում, ամեն տեղ վկայում էր Հիսուս Քրիստոսը և այն էլ խաչը ելած, այսօր մեզ ոչ ոք չի նեղում, ապահով մեր համար ապրում ենք, բաղնիք են գնում, լվացվում, լողանում, վրներս դուխի ադիկալում ցանում և այլն, այս է հա քրիստոնեական կյանքը, բա նեղություններն ուր մնացին, նեղությունների մեծ մասը մեր անձի միջոցով ենք ստանում, Տերը թող մեզ զորացնի, Քրիստոսի հավատքի մեջ հաստատուն դարձնի, իրա փառքի համար էլ ապրելու շնորհ քանի ամեն ինչ։